Ես կարմիր վայրի վարդեր նախոսկացավ ու հեռացավ Կյանքը նոր պայտորվանից վայրի դարձավ ու բարկացավ Ճակատին գրված ուղին դու չես փոխի պիտի անցնես Քո ճամփին հազար փորձանք ու տառապավ կտեսնես իմ հեքիաթ անավարտ երազում ես չեմ ուզում իմ պատմեզում քո անունով բացվեմ արդեն սև թեթերով երազում քո հետքերով անմերջ լասում ու չեմ հասնում ախից սնված իմ երազի Որ ասեմ ինչ էր ասում կզարմանաս Ասում է քեզ հանգիստ կթողնեմ մենակ այն ժամանակ, եթե այն աղջկա հետ ծանոթացնես, որին հեռախոսը տվեցի։ Ես քեզ ասում եմ, որ պետք չի հեռախոս վերցնել։ Լավ է լիլիս։ Լավ, գնամ մի բան պատրաստեմ ձեզ համար։ Լավ։ Ես տանելի մարդ կա։ Այդ տղայի անունը Վարդան է, ուզում է քեզ հետ ծանոթանամ, մանրամասները քեզ չեն վերաբերում։ Ինձ հետ։ Հա։ Ինքն էլ է տարվել գեղեցկական հմայքով հետ։ Ես ոչ մեկի հետ ծանոթանալու ցանկություն չունեմ։ Իրեն քիչ է հետաքրքրում, թե դու ում հետ ես ուզում ծանոթանալ, ում հետ չէ։ Ես դու դասի չես։ Չէ։ Բա ո՞նց ես մտել, ատորոված է։ Ես այսօր դասի չեմ գնացել։ Ամբողջ օրը տանում ես եղել։ Բա հայրդ ասեց, որ գնացել ես։ Մաման գիտի։ Մենք տեղ պետք է գնանք այսօր։ Նիկո, ներվես է չիրիկ։ Ուղղակի ինգերս ես չեմ ուզում Դեյանը ջարդեմ, սենց ասեմ, որ հասկանաս։ Ինչ ես խոսում, մատ ջոգի մատ ինչ ես խոսում վաբշե։ Էլի եմ կրկնում, ստե քո համար լակոտ չեմ ես։ Ինչ է բարձր խոսա, թող սա դպրոցից դուրս գան։ Խոսա, բարձր խոսա մի քիչ։ Ինչ եմ սպասում այդ Գիգորին։ Այդքան լավ աղջիկը թող ինքն էլ տուն գնա։ Համել հենա երկուսով կանգնած սպասում են։ Թող իրենք էլ տանեն տուն։ Սովա։ Ինչ է եղել։ Ոչ մի բան, ինչ պետք է լինի։ Նոր մամային եմ զանգել սոված է, եսի գնամ հաց ուտեմ, մինչև ինքը գա։ Դե սոված ես։ Հա։ Դե գնա խոհանոց։ Գնում եմ էլի, գնամ հաց ուտեմ, ինքը դոր շատ սոված է։ Իսկ ո՞նց է եղել, որ սոված ես ու քո ոտքով գնում ես խոհանոց։ Երևի քեզ պիտի սոված բաներ, որ դու ուտել ուզես, չէ՞։ Գնա։ Ասա դենամ ինչ էիր ասում ըլի։ Ես դու ունեիր ինձ բան ասելու, ասա։ Вообще քեզ ով ասել, որ դու կարաս սրա նրա տեղը որոշումներ կայացնես։ Երկար ես փիլիսոփայելու։ Ներվերը չունեմ, արա։ Ես վերջերս սկսել ես աղի տեղը որոշումներ կայացնես։ Նիկո, արմեից հեռու մնամ։ Ես քեզ եմ վաղ տասի, չէ, գնա խոսա հետը։
Չգնացիր, քննել էիր։ Հիմա խես եկե, ուշ արդեն, արա չես հասկանում այդքանը։ Այդ ես կորոշեմ երբ հա ուշ, երբ ուշ չի։ Թող Աննան ինքը ինձ գասի, որ ինձանից հեռու մնա։ Չէ, դու հաստատ ինձ լավ չես հասկանում, Տիկո։ Դու Աննայի հետ ոչ մի բան չես խոսա այդ թեմայով։ Կտենանք հլը։ Սպասի արա չեմ ավարտի ես քո այդ խոսալելը։ Տես չի ձևը։ Ձևը? Ինչի ձևը արս։ Դու ամեն ինչ մոռացել ես, ամեն ինչ եղել ապեր։ Մենք առաջի դասանից երկուսով լավ ընկերներ ենք եղել։ Ես քո հետևից ոչ մի կռիսություն չեմ արել, քո մեջքի հետևից ոչ մի բան չեմ արել։ Հենց սկզբից էլ ես եկել եմ քո հետ կիսվեի ապեր, բայց դու չլսեցիր։ Ինչի են ժամանակ չասցիր, ասեիր, ես ձեռներս Տհաճել այդ խոսակցությունը իմ համար։ Ասեիր այն ժամանակ, ասեիր, որ սիրում ես, ես ձեռներս կլվանայի, ասում եմ, կեթայի, որովհետև քո ընկերն եմ։ Հիմա էլ տենց կանես, ուրիշ տարբերակ չունես։ Ձեռս առնու։ Չէ։ Ու ասում ես մեջքիս հետևից բան չես արել։ Հա։ Բայց ծաղիկները Տիկո։ Այդ լրիվ ուրիշ է։ Լավ։ Հարգում ենք ես անիմաստ խոսակցությունը։ Հեռու ես մնում Աննայից։ Ես հիմա գնում եմ դպրոց, իսկ դու տուն։ Մտածի ասածներիս մասին, Տիկո։ Ես սիրում եմ Աննային։ Ու դու ոչ մի քայլ պետք է չանես։ Դու տենում ես իմ ու իր հարաբերությունները ոնց է։ Չէ, սաղի հետ ինք ուրիշ ձև է, իմ հետ ուրիշ ձև։ Դու իրա կողմն ես նստում ու ավելի շատ ես խոսում այդ։ Արդեն զզվցիր, այ լակոտ։ Ինչ։ Ասում զզվցիր։ Ալո։ Մարս։ Արի պրծնենք ես ամեն ինչը մեզ չի սազում։ Դու ձեռդ։ Նարեկ, ասա տեսնեմ ինչ ես ուզում, քո ուզածով պատրաստեմ կեր։ Ինչը լինի կուտեմ։ Ահա, բայց ասա տեսնեմ ինչ ես ուզում։ Դե շատ սոված եմ ճիշտն ասած, բայց դե ձու խաշի։ Սոված ես, հա։ Ձու ես ուզում։ Հա։ Լավ։ Բայց այդ հյութը քիչ խմի, որտեվ հաց չես ուտի։ Կուտեմ, հա։ Սոված եմ, որ կուտեմ։